Հայավեդարանական Թորոսյան վարժարանի մեջ Շուշիի ազատագրման 22-րդ ամյակին նվիրված ձեռնագին բացումը կատարվեցավ Լիբանանի և Հայաստանի քայլերտներու ընդդրությամբ։ Ապահովման պատգամը փոխանցեց Սպորչամուդի փոխքաղաքապետ Ջորջ Գրիգորյան, որ նշեց, թե ժողովուրդներու պատմության մեջ կան առիթներ, որոնք հպարտության խորհրդանիշ են հայ ժողովրդին համար։ Այս առիթներն են Շուշիի ազատագրումը։ Գրիգորյան անդրադարձավ Շուշիի ազատագրման կարևորության մասին, թե ներքին գետնի վրա և թե շրջանային ու միջազգային առումով։ Բանախոսու տնենիատ ներգաները դիտեցին Շուշիի հերոսներն Աշոտ Ղուլյանի Պեգորի նվիրված դեսերիզմը, որ մեյատ վարժարանի աշակերտները ներգայացուցին քե արվեստական հայդակիրմը, որուն ընթացքին ասմունկեցին ու բարեցին։ Ապա վարժարանի փագի մեջ շարունակվեցավ ծեռնարգը։ Ճահի Ադենաբեթ Հակոբ Կարնեշյան վարժարանի դնորենույին հանցնեց Արցախի թրոշը Շուշիի ազատագրության առիթով։ Նշենք, թե ճահ հանցնախումբը յուրաքանչյուր հայ գգան վարժարանի պիտի նվիրե Արցախի թրոշը։ Կարնեշյան շնորհավորեց ներկաները այս տոնին առիթով և շեշտեց, թե Շուշիովը սկսավ մեր հաղթանակներու շղթան, որ պիտի հասնի մինչև Սասուն ու ամբողջ գրավյալ հողերը։ Շուշիի ցուցազնական պատմությունը գերդաց հերոսներն Պեգոր Աշոտ Ղուլյանի հիշադակը հավերժացնող ծառադնգումով եզրապակվեցավ ծեռնարգը։ Ավարդին դպրոցին դնորենույին շնորհակալություն հայտնեց այս և նման նախաձեռնություններուն համար, որ չհանցնախումբը գիրականացնե հայկական վարժարաններն ներս։